Քիչանց նորից կտեղա փոխվենք խորհրդարան, ժամը 14-ի թողարկման ազատության եթերը լրատվական կենտրոնն է շարունակում։ Ազգային ժողովը փակ գաղտնի քվեարկությամբ որոշելու է արդյոք Գագիկ Ծառուկյանը կզրկվի անձեռնմխելիությունից և ազատությունից, գլխավոր դատախազը ներկայացնելով միջնորդությունը պնդեց կան ապացույցներ, որ Բարգավաճ Հայաստանի առաջնորդը կազմակերպել է միլիոնավոր դրամի ինտրակաշարքի բաժանումը 2017-ի խորհրդարանական ընտրություններին ընդառաջ։ Ծառուկյանը իր ելույթում հակադարձեց, չկա փաստ, որ ինքը փող է տվել ԿՎ-ի դիմաց։ Մոտ 20 րոպե նա քննադատեց իշխանությունների վարաստն տեսական քաղաքականությունը համավարակի դեմ պայքարը, ասաց սխալները բարձրաձայնելու համար իրեն հետապնդում են։ Հաշվետվություն. Գեղարքունիքի մարզ ընտրական տարածք համար 8. 17,194 ընտրողի համար 40% կորստով հավասար է 10,316 ձայն։ Գումարի բաշխումն է 281 միլիոն դրամի բաշխումն է։ Մեկ ձայնի վճարված գումար 10,000 դրամ, 17,000 ձայնի համար եւ այլն եւ այլն։ Եվ այս փաստաթուղթը ոչ թե հորինվել է ինչ-որ մի տեղ, այլ լրիվ այլ քրեական գործով հայտնաբերվել է խուզարկությամբ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ձեռք են բերվել փաստական տվյալներ նաեւ այն մասին, որ Ծառուկյանի ղեկավարած Բարգավաճ Հայաստան կուսակցությունը նախորդող ժամանակահատվածում եւս քվեներ է ապահովել ընտրակաշարք բաժանելու միջոցով, ինչպես նաև Երևանի հավաքանու ընտրություններում կազմակերպվել են ընտրողների զանգվածային վերագրանցումներ։ Ձեռնարկվում են անհրաժեշտ միջոցներ բազմակողմանի լրիվ և օբյեկտիվ նախաքննությամբ նշված հանգամանքները բացահայտելու ուղղությամբ։ Այսպիսով, քրեական գործով ձեռք բերված ապացույցների համակցությունը բավարար հիմք է տալիս ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Ծառուկյանին սույն գործով ներգրավելու որպես մեղադրյալ և մեղադրանք առաջադրելու ազգային ժողովի 2017 թվականի ապրիլի 2-ի ընտրություններին մասնակցած Ծառուկյան կուսակցությունների դաշինքի և դրա կողմից առաջադրված թեկնածուի օգտին քվեարկելու համար ընտրողներին կաշառք տալը կազմակերպելու համար, որպիսի արարքը նախատեսված է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 38-154-2 հոդվածի 2-րդ մասով։ Ելնելով վերոգրյալից և ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 96-րդ հոդվածով, Ազգային ժողովի կանոնակարգ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական օրենքի 108-րդ հոդվածով և քրեական դատավարության օրենսգրքի 53-րդ հոդվածի 2-րդ մասի 11-րդ կետով միջնորդում եմ համաձայնություն տալ Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Կոլյայի Ծառուկյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն, վերջինիս որպես մեղադրյալ ներգրավելուն և մեղադրանք առաջադրելուն։ Սարկոցի Ծառուկյանին ինչ որ տեսք կկալանավորեն կամ այնքան ասենք անբարեականություն, ինչ կանչում են, հետևից էլ տղունս են կանչում, որտեղ Ծառուկյան վախալարա ձեցավ տանեմ, դուք վերցեք ձեր վրա, հարց կա, օրենքի առաջ բոլորը հավասար են, ցանկացած հարցը պատրաստ են, Ծառուկյանը այսօր էլ գալիս է, գոնե հարգանք ունեցեք, հայեր եք, քրիստոնյա եք, մարդ եք, տղան թող մնա տունը տղամարդ, հերս տեղա, որ հարցը կամ կալանավորեք ժամանակավոր, կամ ինչ, բայց գոնե տղեն ընդեղա, ծղուրա բան չկա, մի սարքեք, մարդ եղեք դու, այդ անբարոյականությունը ես նորից եմ ասում, անկախ նրանից, դիմադիր, ընդդեմադիր իշխանություն, ամեն մարդ, մարդկային պետք է զգացմունք ունենա, ես իմ համար նորից եմ ասում, ցանկացած խոսքից ասացից տեր եմ, եւ տեր լինելու եմ, այսօր ես ասում եմ, գործարար եմ, այո, սեփականատեր եմ, կներեք, սեփականատեր եմ, բոլոր կառույցները կառավարվում են, բայց ասենք ես ինչ կապ ունեմ կառավարման, խնդիր հարց կա, տվեք կպատասխանեն, այսօր դնելով ասենք թե ինչ որ Ծառուկյանը խանգարում է, այսօր Ծառուկյանին ոնց անենք հանեն, ավելի վատա լինելու, ժողովուրդ ջան, ավելի այդ հիասթափությունը, որ այսօր դուք ուժ եք կիրառում, մարդկանց պարտաստելով, փռելով, ամբողջ ներքին զորքերը հանել այդ, ամբողջը սաղմարզերը փակ, դե դա մենք հլը հարավակ չենք կարել ձեր ցավը տանեմ, երբ որ արտակարգ իրավիճակը կհանեք, նորի ժամանակ հարավեք կանենք, և ամեն մարդ պետք է իմանա իր արածները, խոստումները, խոսքը պետք է պահվի, ոչ մի խոսք չի կատարվի, բոլորը ձախողման մեջ է, Ծառուկյանը նորից եմ ասում, ոչ մի բանից քամին քարից ինչ պետք է տանա, ձեր ցավը տանեմ, խոստումները տված է 2 տարի, այն ինչ որ անհրաժեշտ է ժողովուրդը լսեր, լսում էր, և բոլորը սուտ, օդ,
ոչ մի բան չկա սարկա, ոչ մի բան, արածը քանդվել է, ձախողվել է, լիարժեք առաջ օրվանից եմ ասել, ձեր կողքին եմ եղել, այո, 1/3-ը տվել եմ, այո, Փաշինյանի հետ որ հրավիրել է, ստորագրել եմ ուշագիրը, ցանկացած սկզբունք ցանկացել եմ աջակցել, բոլոր հարցերով, որ ինչ որ ժողովրդի մեջ բան փոխվի, ժողովրդի սպասելիքի իրականություն կայանա։ Խորհրդանից Ծառուկյանն ուղևորվեց ազգային անվտանգության ծառայություն, ընդ որում խորհրդանի Բաքուն նրան արդեն սպասում էին ուժային կառույցի ներկայացուցիչները։ Կապ հաստատենք ազգային ժողովում աշխատող մեր թղթակից Աստղիկ Պեդևյանի հետ։ Ողջույն Աստղիկ, նախ երբ ինչ կարգով է նախատեսվում քվեարկությունը և նաև այն մասին, թե ինչ էր ասում Ծառուկյանը խորհրդանից հեռանալիս։ Կարլեն Բարիոր, շատ շուտով ազգային ժողովը կքվյարկի փակ գաղտնի քվյարկությամբ, արդյոք համաձայնություն է տալիս Գագիկ Ծառուկյանին մեղադրանք առաջադրելու գլխավոր դատախազի միջնորդությանը, առավոտից գլխավոր դատախազը այդ հարցը ներկայացրեց, այս պահին ելույթներն են շարունակվում, նկատելի է, որ իշխանական Իմքայլի պատգամավորները ելույթի համար չեն հերթագրվել, Բարգավաճ Հայաստանի պատգամավորները համավորներն են այս պահին հերթով մոտենում ամբիոնին, թերևս խմբակցության անունից ելույթ կհնչի իշխանական Իմքայլից։ Կարլեն, ես ասեմ, որ գլխավոր դատախազը երկու միջնորդություն է ներկայացրել, նաև ազատությունից զրկելուն համաձայնության տալու վերաբերյալ, երկու որոշումներն էլ ընդունվում են ձայների մեծ ամասնությամբ ըստ կանոնակարգ օրենքի, եթե քվեարկությանը մասնակցել է պատգամավորների ընդհանուր թվի կեսից ավելին։ Ես մանրամասնեմ, այսինքն եթե 67 պատգամավոր մասնակցեց և նրանց մեծամասնությունը կողմ քվյարկեց, Ծառուկյանը կզրկվի անձեռնմխելիությունից, Իմքայլը հիշեցնեմ, իշխանական Իմքայլը 88 պատգամավոր ունի, Լուսավոր Հայաստանը իր դիրքորոշումը քվյարկության վերաբերյալ չի հայտնում, խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը ազատության հետ զրույցում ասաց, որ ելույթներով դա կարտացոլեն, մեղադրանք առաջադրելուն, ազատությունից զրկելուն առանձին քվեարկություններ են լինելու, Կարլեն, սկզբում մեկ հարցն է քվեարկվելու փակ գաղտնի քվեարկությամբ, այնուհետև մյուսը։ Ծառուկյանը վաղ առավոտից էր ազգային ժողովում, երբ ելույթը ավարտեց և հայտարարեց, թե գնում է ազգային անվտանգության ծառայություն հարցաքննության, նրան արդեն սպասում էին ԱԱՑ աշխատակիցները, տնտեսական անվտանգության և կոռուպցիայի դեմ պայքարի դեպարտամենտի ղեկավար Միքայել Համբարձումյանի գլխավորությամբ, պաշտոնյան ի դեպ ասաց, որ նստեց Ծառուկյանի մեքենան, չնայած ասում էր, որ պայմանավորվածություն չի խախտվել, ազատության հարցն էլ արդյոք բերման ենթարկելու օպերացիա է սա, նա անպատասխան թողեց, ազգային ժողովից էլ չեն մեկնաբանում, թե ինչ օպերացիա էր դա, երբ դիմակներով ԱԱՑ աշխատակիցներ կային բազմաթիվ ազգային ժողովի այգում։ Ինչ վերաբերում է Ծառուկյանի հայտարություններին, Կարլեն, քիչ հետո մենք դրանք կդիտենք, նա պնդում է, որ գործը շինծ ու է, իր հետ էլ քննություն չի կատարվել, մեկը չկա, որ հայտարարի ընտրակաշարք է բաժանել Ծառուկյանը, ասաց, որ իր ձայնը չի կտրելու, այնուհանդերձ չի պատասխանում հարցին, Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջն է ներկայացնելու, քանի որ ազգային ժողովի ամբիոնից ասում էր, որ արտակարգ դրության ավարտից հետո հանրահավաքներ ցույցեր են լինելու։ Կարլեն, ազգային անվտանգության ծառայությունը Ծառուկյանին առնչվող, հիշեցնեմ, 3 քրեական գործի մասին հայտարարեց, բայց ազգային ժողով ներկայացված գլխավոր դատախազի միջնորդագրերում 1 մեղադրանքի մասին է խոսվում, կաշառք տալը կազմակերպելու։ Իսկ ազատությունից զրկելու հիմնավորումն էլ, նրանք այսպես են հիմնավորում, որ հնարավոր է ազդեցություն գործի քննության վրա, ազատության մեջ մնալու դեպքում կարող է խոչընդոտել քննությանը, Բարգավաճ Հայաստանի ներկայացուցիչները շինծու են համարում, քաղաքական ենթատեքստ ունեցող են համարում այս մեղադրանքները, անմեղության կանխավարկածը կարծում են, որ ամեն քայլափոխի խախտվում է, ես այս պահին առաջարկում եմ դիտել մինչև ազգային անվտանգության ծառայություն գնալը Գագիկ Ծառուկյանի հայտարարությունները, նաև թե նա ինչպես իրավապահների ուղեկցությամբ դուրս եկավ ազգային ժողովի շենքից։
բոլոր հարցերի պատասխանը տվել եմ, լսեցի՞ք եք։ Ասենք թե քննություն չի կատարվել, որից է հարց ու պատասխան չկա, այդպեսի որ մեկը ասի Ծառուկյանը ընտրակաշարք 17-12 թվին 17-ին տվել է, որ ընտրակաշարք բաժանեն, չկա այդպեսի բան։ Ու չի էլ կարող։ Ղաչուկյան, չեմ անում, գնում եմ անվտանգություն կասեմ։ Ծառուկյան, դուք ասում եք, վերջ եք գնալու, ինչ ուր եք գնալու, ինչ եք անում։ Ղաչուկյան, մինչև վերջ, որ ես իմ ձայնը չեմ կտրելու, լիարժեք իրականությունը ներկայացնելու եմ։ Հայ, որ ասել եմ 100%-ին պետք է փոխվի, կարող են նորեմ ասում։ Դրանից էլ որ ցայտնոտի մեջ ընկան, վախի մթնոլորտ, այսօր դուք նայեք ինչ է կատարվում։ Ամբողջ Հայաստանով մեկ ներքին զորքերը սահմանից բերել, դրել են մարդկանց պարկը վախի մթ, ու իրանք խոսում են, որ իրանք ժողովրդի 100%-անոց, ասենք թե 100%-անոց են վերսողներ են, դալը թող հիմա գնան։ Տեսնենք այ այդ բանը, այսինքն առաջ եղել է ով է բացառում, բայց հույսով հավատով խոստումներով, որ խոստումները պետք է կատարեն։ Պարոն Ծառուկյան, դուք ասացիք, որ լինելու են հանրահավաքներ արտակարգ դրության ավարտից հետո, այդ հանրահավաքներում Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջ եք հնչեցնելու, ո՞րն է ձեր օրակարգ։ Օրակարգը գգակ, ասեմ բոլոր քեզ, ես հիմա կառավարությունը պետք է հրաժարականի ճանաչման ենք, ես գնում եմ անվտանգության կողմից։ Պարոն Ծառուկյան, Պարոն Ծառուկյան, կառավարության 100% կոսը պետք է փոխվի, ինչ է դա նշանակում։ Ես գնացի Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջն եք ներկայացնել, ում հետ եք արդեն պայմանավորվել քաղաքական ուժով։ Արդեն նախաձեռնող խումբը դրսում է, ինչ Եթե կարանավորեն այդ դեպքում արդեն թիմը շարունակելու է պայքարը։ Ավելի ոչ թե միայն թիմը, ամբողջ համագիրները, ամբողջ ժողովուրդը իմ գլխավորությամբ ամեն ինչ լաներ։ Ես նորից եմ ասում, հիմա քեզ հարց տամ։ Հեղափոխությունից հետո քո անձնական կյանքում, քո ընտանիքում բանափոխվի դեպի լավը։ Հարց եմ տալի, ով անկեղծ չպատասխանի, թող կյանքում երջանկություն չունեն, ասա։ Դայ Գնացի, շատ գալցում, կնգնեք, ախպեր, կնգնեք։ Դարի կաղացվում նա, նկարում։ Հատում Լավ եք մի քիչ հագը ստացավ, հերո, հերո եղա գնացի։ Չի կանեն։ Ոյ, դու ի՞նչ ասել եմ որ գալիս։ Հայտարարել եմ։ Ես ատեն հայտարարել։ Թիվ 1 կամբյոնից հայտարարվել եմ։ Որոշում կա։ Մենք պարոն Ծառուկյանի հետ պայմանավորվածություն ունենք եւ խնդրում եմ մեր պայմանավորվածությունները մի մեկնաբանեք։ Այսինքն ախպելը պայմանավորվածություն։ Ոչ, ոչ։ Դրա համար է դուք ազգային։ Բայց ես ուղի ձեր մոտ եկալ, այդ է ցավտան։ Հիմա ասել եք քորտնի ազգային ժողովը։ Հա գնացի։ Ուղի կարծա աշխատանքների։ Իվական, պարոն Ծառուկյան, իվական։ Ասում եմ։ Պարոն Ծառուկյան, ինչ են ձեր։ Այո, եղբայր, ես գալիս եմ, որտե՞ղ կամ, չեմ տանեմ, չի հասկացա։ Դուք քնչական Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-ում տեղադրել է Ծառուկյանի տան խուզարկության ազգային անվտանգության ծառայության տեսանյութը գրելով Ժողովրդի ազատ կամարտահայտմանը խոչընդոտելու եւ ընդհանրապես կոռուպցիայի չարաշահումների հարկեր վճարելուց խուսափելու եւ այլ բոլոր դեպքերը պետք է Հայաստանի օրենսդրությամբ սահմանված կարգով քննվեն եւ հանգվեն եւ հանգեն օրենքով նախատեսված արդյունքի։ Ազատությունը, ժողովրդավարությունը, օրինականությունը Հայաստանում այլ ընտրանք չունի, բոլորը հավասար են օրենքի առաջ, գրել է վարչապետը։ Այս պահին խորհրդարանում շարունակում են ելույթ ունենալ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորները, իսկ մեր թղթակիցը քիչ առաջ զրուցել է Իմ Քայլի ներկայացուցիչների հետ։ Փակ քվարկությանը կա ինչ որ որոշում ընդհանուր, ինչպես են քվարկելու, թե թողնված է ազատ բոլորի համար։ Քվարկությունը լինելու է փակ եւ միասնական։
Միասնական։ Միանշանակայի։ Այսինքն բոլորը քվեարկելու են մեկ կեր։ Ինչպես։ Խմբակցությունը քվեարկելու է միասնական, միահամուռ։ Կուրը, որի արդյունքները այսօր կտեսնենք։ Այսինքն անձեռնմխելիությունից եւ քրական հետապնդում Թույլ տվեք շտապել այսօր ազգային ժողովում ազգային ժողովի նախագահը կհրապարակի փակ քվեարկության արդյունքները բոլորդ ականատես կլինենք։ Հասկացա։ Խմբակցության, բայց այդպես նիստ եղել է, թե ինչպես է բուրմիա։ Խմբակցության նիստ ունեցել ենք բնականաբար, իրավիճակը քննարկել ենք բնականաբար, մամուլում տարածող այն սինտերեկությունները, որ ներսում կապարակտում կա ոչ միասնական մտնոլորտ, իրականությանը բնականաբար չի համապատասխանում, ինքալը խմբակցության վերաբերյալ արդեն 2 տարի նման սինտերեկությունը շրջանառվում են։ Քվեարկությունը կրկնում լինելու միասնական եւ անբեկանելի է դա։ Միանշանակ ամեն ոք իր խղճի հետ մենակ է մնալու այդ պահին քվեարկությունում եւ անկախ երբեւե տված որևէ խոստումից ինքը այդ պահին կարող է իր խղճի հանդեպ արդար լինել եւ քվեարկել ըստ իր խղճի։ Իսկ պարոն Միքայելյան եւ պարոն Ջուֆալակյան այսօր եկել են իրենք։ Պարոն Ջուֆալակյանին տեսել եմ, պարոն Միքայելյանին կարծես ոչ։ Հնչում է այսպիսի մեղադրանք, որ քաղաքական է, ողջ գործընթացը քաղաքական հաշվեհարդար է, քաղաքական հետապնդում է, ինչ կասեք։ Քաղաքական ուղերձներ, կարծում եմ, միտված, որպեսզի այս ամբողջ գործընթացը ուղղորդեն դեպի քաղաքական որոշում կամ քաղաքական ուղղվածություն, որովհետև դատախազը ինքը նույնպես խոսեց այն մասին, որ այս նյութերը դեռ իրենց ձեռքում հայտնվել են փետրվար ամսից եւ կարող եմ ենթադրել, որ Գագիկ Ծառուկյանի մերձակա շրջապատի մոտ եղել է այդ ինֆորմացիան, որ կան այսպիսի նյութեր, եւ գնալով, որ հասունանում են այս նյութերը, նրանք արել են այսպիսի հայտարարություն իմ խորին համոզմամբ, որ հետագայում ասեմ, սա քաղաքական հետապնդում է։ Ինչը որ անում են հիմա։ Այժմ ուղիղ միացմամբ խորհրդարան տեղափոխվենք, ելույթ է ունենում Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը։ Հուշագրի 4-րդ կետն է շատ հետաքրքիր, որ կարծում եմ պետք է հրապարակել։ 4-րդ կետում գրված է. Կողմերը պատրաստվում են համատեղ աշխատել երկրում մարդու իրավունքների պաշտպանության մակարդակը բարձրացնելու, Հայաստանի եւ Արցախի անվտանգությունն ամրապնդելու, Սփյուռքի հետ արդյունավետ համագործակցությունը խորացնելու, Հայաստանում օտարական ներդրումների իրականացմանը նպաստելու, երկրում խորքային սոցիալ-տնտեսական բարեփոխումներ իրականացնելու ուղղությամբ։ Ստորագրվել է վարչապետ Նիկոլ Փաշինյան եւ Ծառուկյան Դաշինքի ղեկավար ԲԿ նախագահ Գագիկ Ծառուկյան։ Դեկտեմբեր 2018 թվական մեծ դեբատի ժամանակ ես պարոն Ծառուկյանին աչքերի մեջ նայելով ասում եմ, պարոն Ծառուկյան, դուք գործարար եք, դուք ինչու եք գալիս քաղաքականություն։ Հայտնի դեբատ է, բոլորը տեսել եք, բոլորը գիտեք, այդ դեպատի ժամանակ ոչ ոք չի վիճարկում այդ հանգամանք, այսինքն դրանից հետո սկսվում է շատ ծանր պատերազմ Լուսավոր Հայաստան կուսակցության, Բարգավաճ Հայաստան կուսակցության միջև, վիրտուալ, Facebook-ում, մամուլում, թերթերով, ամեն ինչով։ Դուք բոլորը հետևում եք այդ գործընթացներին, որից հետո խորհրդարանը ձևավորվում է, Բարգավաճ Հայաստանը զբաղվում է 2-րդ տեղը, Նիկոլ Փաշտյանը հայտարարում է, որ ամենամեծ ընդդիմադիր խմբակցությունն է, մենք ճանաչում ենք, որ այս խորհրդարանը լեգիտիմ է, խմբակցությունը լեգիտիմ է, ամեն ինչ լեգիտիմ է, եւ հետեւաբար մենք պետք է ընտրենք այս խմբակցությունից ազգային ժողովի փոխոսնակ, եւ դրանով դուք ճանաչում եք Բարգավաճ Հայաստան կուսակցության առողջ ուժ լինելու հանգամանքը, նաեւ նախկին հայտարարություններով եք ճանաչում։ Սա ինչու եմ ես հիշացնում, որտեւ այս ընթացքում ձեր բոլորի հայտարարությունները հակասում են այս նախկին հայտարարություններին։ Ուզում եմ ես ազնվության հանգամանքը մենք պիտի քննարկման առարկա դարձնենք, թե որքանով է գործընթացը ազնիվ եւ անկեղծ։ Հետո տեղ ունենում նաեւ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահի ընտանիքում առողություն, հարսանիք, բոլորս գիտենք սրա մասին, հարսանիքին մասնակցում է ողջ իշխանության քաղաքական էլիտայի ներկայացուցիչներից մարդիկ, այդում վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ովքեր այսօր այս օրերին հարցազրույցներ են տալիս Գագիկ Ծառուկյանի մասին, եւ ուղղակի չեմ ուզում կրկնեմ այդ մտքերը, ինչ որ ասվում է։ Սա էլ անկեղծության մասին։ Եվ ես, քանի որ երկար տարիներ այս խորհրդանում աշխատում եմ, ես տեսել եմ ամեն ինչ։ Ես ուզում ձեզ հիշեցնել մի դեպք։ Ուրեմն գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանը գալիս է խորհրդարան։
Եվ ասում է, որ հարգելի խորհրդարան, թույլ տվեք քրեական հետապնդում իրականացնեմ Վարդան Օսկանյանի նկատմամբ, որը Բարգավաճ Հայաստան կուսակցության երկրորդ համարն էր եւ ըստ էության նաեւ հավակնում էր նախագահական ընտրություններում լինել թեկնածու, ինչը քննարկման առարկա էր այդ օրերին։ Ասում է, որ Վարդան Օսկանյանը փողեր է լվացել, փողեր է լվանում, մինչ այդ նույն իշխանությունը ասում էր, որ ատակին գործերի նախկին նախարար Ալեքսանդր Արզումանյանն էր ինչ-որ փողեր լվանում, էլի նույն կոնտեքստում, եւ խորհրդարանական ընդդիմությունը բոյկոտում է քվեարկությունը, Նիկոլ Փաշինյանը ելույթ է ունենում այստեղից, եւ ասում է, որ Վարդան Օսկանյանը մարտի 1-ի մահվան դատավճիռներ հրապարակած մարդ է, Քոչարյանի ռեժիմի ներկայացուցիչ, եւ այո, պետք է նա հետապնդվի եւ խորհրդարանը պետք է նրան հանձնի, այսպես ասած, ինչը շատ զարմանալի էր։ Ես անկախ պատգամավորի այդ ժամանակ, եւ ես ելույթ եմ ունենում, եւ ասում եմ, որ պարոն Օսկանյան, երբ որ դուք Ռոբերտ Քոչարյանի իշխանության մեջ էիք եւ այդ ռեժիմը ռեպրեսիաներ իրականացնում, ես իրավապաշտպանությամբ էի զբաղված։ Եվ երբ որ ինձ մեղադրում էին, որ դու իրավապաշտպան չես, դու դիմադիր ես, ասում էի, «Ժորժ ջան, ինձ մի նույնականացրեք իմ պաշտպանյալների հետ, ես իրավապաշտպան եմ, որ մի օր ձեր կարիքը կլինի ձեզ պաշտպանելու, այդ օրը ես ձեզ կպաշտպանեմ»։ Եվ այդ օրը եկել էր Օսկանյանին, եկել էին, որ կալանավորեն կամ քրեական հետապնդում իրականացնեն, ընդ որում մարտի 1-ի հետ կապ չուներ, ընդ որում մարտի 1-ի քրեական գործով Օսկանյանը որևէ դատավարական կարգավիճակ չունի։ Խորհրդարանը որոշեց, որ Օսկանյանին պետք է տալ, որ քրեական հետապնդումը իրականացվի, հանրապետական կուսակցության պատգամավորները ելույթներ էին ունենում, որ այո, քննությունը պիտի գնա, այո, բան, այս նման բաներ, ոնց որ հիմա այս ընթացքում այս խոսակցությունները ես լսում եմ։ Մեկ է վերջը, ինչ եղավ, ես գնացի դեմ քվեարկեցի, ընդդիմությունը բոյկոտեց, Օսկանյանի գործը փակվեց։ Փակվեց, բրծավ։ Պարզվեց, որ խորհրդարանը քաղաքական նպատակարարմանությամբ համապատասխան ժամանակ, համապատասխան ձևի իր պատգամավորին տվել է, որպես ես պատգամավորը դաթարացնի հավակնել որևէ քաղաքական բանի։ Եվ տենց էլ եղավ, բայց քրական գործը փակվեց։ Ես երբ որ գլխավոր դատախազին հարց էի տալիս, հարցս ըստ էության դրա հետ էր կապված։ Եվ եկեք ազնիվ անկեղծ խոսենք։ Այդ ո՞նց եղավ, որ երբ որ ձեզ պետքա Բարգավաճ Հայաստանը լավ ուժա, Գագիկ Ծառուկյանը խոշոր սեփականատեր է, իա տանը կարելի է գնալ քեֆանել, հետո գալ մեզ ասել, բա գիտեք, բա իմացել եք ինչ ա եղել։ Այդ ո՞նց եղավ։ Արդյոք օրենքի ընտրողաբար կիրառման հանգամանք չկա։ Իսկ ընդհանրապես ո՞վ ա մեզ, կոնկրետ լուսավոր Հայաստան կուսակցությանը, կանգնացրել այս բարդ ընտրության առաջ։ Եթե հուշագիր եք կնքում, պարտավորում եք մարդու իրավունքները միասնական պաշտպանեք, բայց ժամանակ ճանաչելեք այդ մարդկանց լեգիտիմությունը քաղաքական իմաստով, հիմա ո՞նց եք ռևերս անում։ Եվ սա ըստ էության, այո, լուսավոր Հայաստան կուսակցության հայտարարության մեջ մենք արձանագրել ենք, որ կա քաղաքական հսկողություն ես գործի նկատմամբ։ Այդ ո՞նց եղավ, որ ձեր նախարարների մոտ հայտնվում է քրեական գործի նյութերը։ Անգամ Տիկին Թանդիրյանին հարցնում եմ, ասեմ, Տիկին Թանդիրյան, դու ֆինանսա-բյուջետային հանձնաժողովի նախագահն ես, կա քեզ էլ են տվել այս նյութերից դու էլ ունենաս, ասում ա չէ, ինձ չեն տվել։ Բա ո՞նց եղավ, որ պաշտոնատար անձանց բաժանվել է այդ նյութերից և դուք հրապարակում եք նախաքննության գաղտնիք հանդիսացող նյութերը։ Ոստիկանությունն առավոտից ուժերը կենտրոնացրել ազգային ժողովի մոտ, Բաղրամյան փողոցից բերման ենթարկվածներ կան։ Մենք բոլորին ես ֆիքսել ենք դեպքերով եւ բարձրախոսով հայտարարել ենք, նույն մարդիկ ակետից տեղափոխվում են բկետ
եւ ասում են հավաքի մասնակից չենք, մենք միջև վերման ենթարկել ենք եւ զգուշացրել ենք եւ ժամանակ ենք տվել, որպեսզի հավաքի վայրից հեռանանք։ Այս պահին հավաքի վայրը հանդիսանում է քարակից այս փողոցները։ Ներկայացրել ենք, չեն հեռացել, օրինական պահանջով տարել ենք ոստիկանության։ Մենք տեղյակ չենք, թե ինքը ով է մեր համար քաղաքացին, քաղաքացի է։ Ինքը դիմադրություն ցույց տվեց ոստիկանին, ոստիկանի օրինական պահանջը չկատարեց ու միջև վերջը դիմադրությունը ցույց տալու։ Այսինքն տեղյակ չենք։ Ոստիկանը իրան ներկայացրեց օրինական պահանջ ոնց որ բոլորին, բոլորը օրինական պահանջ ընդունեցին, ինքը չընդունեց օրինական հավաքի վայրից հեռանալը։ Դրանից բացի երբ որ ոստիկանները բերման են ենթարկում բաժին, ինքները տեսակ, որ դիմադրություններ ցույց տալիս։ Քիչ անց նորից խորհրդարանքը վերադառնանք, շարունակվում են պատգամավորների ելույթները։ Այժմ կորոնավիրուսի օրվա տվյալները, վարակակիրների կայունաճը շարունակվում է, 400-ից ավելի նոր դեպք է հաստատվել, 1 տասնյակ մահ, վիրուսը հաղթահարել է մոտ 300 պացիենտ։ Շուրջ 600 մարդ ծանր և ծայրահեղ ծանր վիճակում է, այսօրվա վիճակագրության միակ դրական միտումը, որ վերջին օրերին 30%-ի փոխարեն այսօր թեստերի մոտ 22%-ն է հաստատվել, ինչը սակայն դեռ բացառություն է։ Վերջին մեկ օրում Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 425 նոր դեպք, առողջացել է 295 մարդ, մահացել ուղեկցող քրոնիկական հիվանդություն ունեցող 8 հիվանդ։ Ըստ առողջապահության նախարարության նախորդ օրն արձանագրվել է մահվան 2 դեպք, երբ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 96 է։ Այսպիսով Հայաստանում մինչ օրս արձանագրվել է հիվանդության 17489 դեպք, մահացել 293 քաղաքացի։ Այս պահին փաստացի կորոնավիրուսային հիվանդության բուժում ստանում է 10529 պացիենտ, նրանցից մոտ 8000-ը տանն են գտնվում, մնացածը արդեն հոսպիտալացված։ Նախորդին կատարել ենք շուրջ 2000 հետազոտություն, եթե ավելի կոնկրետ ասեմ 1956։ Արդյոք 425 հաստատված դեպքը կարելի է համարել վարակվածների թվի նվազման միտում, անցած շաբաթ օրական հաստատված դեպքերի թիվն անցնում էր 700-ից։ 2000-ի դեպքում իրականում 425-ը նվազում է, բայց որևէ գնահատական տալ, թե արդեն գնում է դեպի նվազում, դեռ վաղ է, պետք է նայել առաջիկա օրերի 1 շաբաթվա կամ 10 օրվա դինամիկան, որպեսզի նման գնահատական կարողանանք տալ։ Այս պահին շարունակվում է հատկապես մարզային հիվանդանոցներում մահճակալների թվի ավելացում, որտեղ կարող են բուժում ստանալ COVID-ով վարակվածները։ Չնայած որ մահճակալային ֆոնդի աճ կա, միևնույն է, վիճակը շարունակում է լարված մնալ։ Երեկ երեկոյան ազատության Facebook-յան ասուլիսի եթերում հայտարարեց առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը, ասաց հիվանդանոցային մահճակալների ավելացումը չի կարող փոխարինել հակահամաճարակային եւ զսպման գործողություններին, այն կարող է միայն լրացնել։ Առողջապահության նախարարի մամուլի խոսնակն ազատությանը տեղեկացրեց, այս պահին մահճակալները բավարար են։ Նախարարն ասաց 470 հոգի գտնվում են ծանր եւ 116-ը ծայրահեղ ծանր վիճակում, 35-ը միացված են թոքերի արհեստական օդափոխության սարքերին։ Ծայրահեղ ծանր վիճակում գտնվող քաղաքացիների մեծ մասը ցավոք մահանալու մեծ ռիսկ ունեն, սակայն բժիշկներն անում են հնարավորին ամեն ինչ դա թույլ չտալու համար, հավելեց նաեւ։ Ժողովրդաբար հունիսի 11-ի դրությամբ ունեցել ենք 15 մահվան դեպք, դրանք բոլոր մահերի, այդ պահի դրությամբ բոլոր մահերի 6%-ն են, երբ քաղաքացիները չեն ունեցել որևէ քրոնիկական հիվանդություն։ Հասա գալիս է նորից մեզ սթափեցնելու, զգոնացնելու, որ չկա որևէ մեկը, որ ունի 100%-անոց երաշխիք կամ շատ մեծ երաշխիք, որ ինքը չի ունենալու ծանր ընթաց կամ դժբախտաբար չի մահանալու այս հիվանդությունից։ Վերադառնալով որվա գլխավոր թեմային, խորհրդանում այժմ ելույթ են ունենում խմբակցությունների անունից, ինչին հաջորդելու է դատախազի ամփոփիչ խոսքը։ Տեղափոխվենք նորից ազգային ժողով, իսկ լրատվությամբ կհանդիպենք ժամը 16:00-ին։